մեծել հետևյալը, որ հատկապես վերջին 4-օրյա նիստերի եւ արտահերթ նիստում քննարկված հարցերի օրակարգը կամ օրակարգային հարցերի քննարկման կոնտեքստում ընդգծում է մի բան, որ տեղի է ունենում լիազորությունների գերկենտրոնացում վարչապետի շուրջ, և սա ըստ էության շատ լուրջ վտանգներ է ստեղծում Հայաստանի հետագա քաղաքական իրավիճակի համար, և սա լրջորեն մտահոգում է մեզ։ Երկրորդը, դուք գիտեք, որ այս շաբաթ պետք է տեղ ունենա մեր ձեռնարկած արտահերթ նիստը, որը կապված է լինելու թանկացումների հետ։ Առայժմ իհարկե ես վստահ չեմ, որ հանրապետական խմբակցությունը կներկայանա այդ արտահերթին, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ սա պաստորեն այս գումարման ազգային ժողովում հանդիմության հրավիրած առաջին արտահերթ նիստն է։ Այժմ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Փայլակ Վահրաջյան։ Ես ներողություն եմ խնդրում, ակ ձեր հարցի առաջին մասը ինչի համար քննադատվեց մեր հանդիպումը։ Ինչ լուսանկարներ են հայտնվել կները։ Ով ա գրկախառնություն։ Օրինակ, երբ հայտարարել է, որ գաղտնի ոչ մի գործակ չի անում, ոչ մի, ամեն ինչ թափանցիկ է իրականությունը, բայց ըստ էության դուք այդ հանդիպումից հետո տեսեք, նախ գաղտնիության մասին, մենք ոչ մի բան գաղտնի չենք պահել, և ինչու մենք ասել ենք ինչ հարցեր ենք դրել Արմեն Սարգսյանի առաջ, և չենք ասել, թե ինչ է ինքը պատասխանել։ Մի պարզ պատճառով, մենք Արմեն Սարգսյանի խոսնակը չենք, որ պատմենք, թե ինքը ինչ ասել։ Ինքը դուրս է եկել, այդ մոտավորապես ես հետո եմ նայել, մոտավորապես նույն հարցերը դուք եք տվել, մոտավորապես նույն պատասխանները ինքն է տվել։ Այսինքն, ես ունեմ, մենք ճիշտ հասկանք, այդ նույն հարցերը հնչելու են նաև լիագումար նիստի ընթացքում, և այդ նույն պատասխանները, կամ չգիտեմ, պատասխանների մոդիֆիկացիաները կհնչեն լիագումար նիստի ընթացքում, եթե այնտեղ հարցերի ու պատասխանների մեջ տարբերություն կլինեն հրապարակային և ոչ հրապարակային ասվածի մեջ, այն ժամանակ գուցե կլինի իմաստ դրա մասին խոսելու, բայց ես ճիշտ հասկացեք, ես բան կոմֆորտ չի ուրիշ մարդկանց պատասխան, դրա համար կա մամուլի խոսնակ, եւ այլ, դիմեք իրենց գրասենյակին, թող իրենք ասեն, թե ինքը ինչ է պատասխանել մեր հարցերին։ Սա առաջինը։ Երկրորդը, գրկախառնությունների մասին, այո, Արմեն Սարգսյանը տեսնելով Արամ Սարգսյանին գրկախառնվել է, որովհետեւ նրանք 20 տարվա եւ ավելի անձնական շփումներ եւ հարաբերություններ ունեն ընդ որում ընտանիքներով, և դա ոչ մի կապ չունի քաղաքական հարաբերությունների մեջ։ Այն ինչ լուսանկար, ուրիշ լուսանկար էլ կա։ Գիտեք, տեսեք, նախ էլ եմ ասում, որ նախագահի լիազորությունները արարողակարգային են, ինչ վերաբերվում է Արմեն Սարգսյանին, ինքը, այսպես ասեմ, բավականին այնպիսի հայտարարություններ է անում, որից կարելի է մեկնաբանել, որ ինքը ասում է, որ ինքը չի պատրաստվում մարիոնետ լինել նախագահի պաշտոնում, ես սա մեկնաբանություն որպես, և այդպիսի շեշտադրումներ
Աստեյության արվել են նաև մեզ հետ հանդիպման ընթացքում, իսկ թե ինչպեսին կլնի իրականությունը կապրենք կտեսնենք, մեր դիրքորոշումը էլի եմ ասում չի փոխվել և ամեն ինչ հայտարարվել է։